Դերասան հանդիսավար Վահան Թովմասյանն ու կինը Ջուլիետա Մխիթարյանը պաշտոնապես գրանցել են իրենց հարաբերությունները զագսում։ Այս մասին տեղեկանում ենք Ջուլիետայի Instagram-յան էջից Nastory-ի հատվածում ամուսնու հետ լուսանկարեր ապարակել ցույց տալով ամուսնության վկայականը։ Արդեն օրինական ամուսիններ լուսանկարն այսպես է մեկնաբանել Ջուլիետա։ Հիշեցնենք, որ Վահանն ու Ջուլիետան ամուսնացել են 2021 թվականի նոյեմբերին։ Նրանց կնքահայրը Ռաֆայել Երանոսյանն էր։ Նշենք, որ զույգը սպասում է իր առաջնեկին։ Ջուլիետան ամուսնում դուստր է պարգևելու։ Հավելենք, որ Վահանը Վաչե Թովմասյանի եղբայրն է։